Այս տարի հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման հերթական ուխտագնացությունը նախատեսվում է անցկացնել Արցախում հուլիսի 4-ից 7-ն ընկած ժամանակահատվածում։ Ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ դեպի Սուրբ Էջմիածին, դեպի Սրբազան Արցախ խորագրով համահայկական հավաքին կմասնակցի Հայաստանի, Արցախի և Սփյուռքի թեմերի ժամանած 150-ից 200 երիտասարդ։ Անցյալ տարի գիտեք, որ մեծ ուխտագնացությունը տեղի ունեցավ դեպի հայրենիք, դեպի Սուրբ Էջմիածին խորագրով։ Այս տարվա ուխտագնացության նպատակը այցելությունն է Սրբազան Արցախ և հայոց հայրապետի տեսիլքն էր, որպեսզի մեր Սփյուռքի և հայրենիքի երիտասարդները միացյալ, այսպես միասնական այցելեն Սրբազան Արցախ, հաղորդ դառնան մեր նորագույն շրջանի փառավոր հաղթանակին, լինեն դրավկաները և դրա կրողները։ Վեհապար հայրապետի օրհնությամբ այս տարի ևս ուխտագնացությունը կմեկնարկի Մայրաթոր Սուրբ Էջմիածնից։ Համահայկական երիտասարդական հավաքի մասնակիցները նախ կայցելեն Հայաստանի տեսարժան վայրեր՝ Խորվիրապ, Նորավանք, ապա կմեկնեն Արցախ։ Հարթովման ասում է անմոռանալի տպավորություններով և միջոցառումներով է հագեցած լինելու այս համահայկական հավաքը։ Նա հույս է հայտնում, որ երիտասարդները դեռ չվերադարձած կարոտելու են հայրենի եզերքը, միմյանց և Սրբազան Արցախը։ Ես հուսով եմ, որ այս ուխտագնացությունը դեպի մեր հայրենիքի ամենագեղեցիկ վայրերից մեկը շարունակական կլինի և երիտասարդների այսպես հիշողությունների մեջ անմոռանալի տպավորություններ կունենա, հնարավորություն տալով, առիթներ ստեղծելով, նորանոր առիթներ ստեղծելով, որպեսզի իրենք կրկին ու կրկին վերադառնան և այցելեն մեր հաղթական Սրբազան Արցախ։ Երիտասարդները գալու են իրենց ծրագրերով, մենք մերն ենք ներկայացնելու, հավաքվելու են, լինելու են հոգևոր այրերի և պետական այրերի հետ հանդիպումներ, քննարկումներ, հոգևոր զրույցներ։ Ծրագրի նպատակն է ևս մեկ անգամ երիտասարդությանը համախմբել եկեղեցու շուրջ։ Ուխտագնացության ընթացքում երիտասարդները Սուրբ Ամենափրկիչ Խազանչեցոց եկեղեցում կմասնակցեն ուխտի պատարագին, կլինեն Դադիվանքում, Գանձասարում, կայցելեն «Մենք ենք մեր սարերը» հուշահամալիր, կհանդիպեն հոգևոր և պետական ավականու հետ, կքննարկեն և կմշակեն միջթեմական համագործակցության զարգացման հեռանկարները և ծրագրերը։ Լիաննա Չիչակյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։